Ասենք մի ման այդ ջեբներս ունենք, ուզում ենք գնանք խմելու, բայց իրեն թորգոմն էլ են նստած, մի կապեկ չունի, նա էլ խմող տղա է, աման չմա որ հետներս գա խմի, բանա ինչ անի։ Ջահել մարդա չալիկը ձեռին այնտեղ նստած։ Որ մի օրը հյուրասիր է։ Կողքից էլ գրախ չունի, ինչ է։ Մե հետ կլի, հինգ հետ կլի, ես կարամ ամեն օր ես նրան հյուրասիր։ Անա կողքից ցհեպայ։ Մի, երկու, հինգ։ Արամիցը մի ժամա պակսան։ Սրանց խոսրու խնամքեր են։ Հա, սա դաղալին է, դաղալը խնամի է։ Այլ գնա դաղալ է կա, դու է դաղալ։ Դրանք կպատասխանեն։ Երկու դաղալ խնամքերն է։ Ա, դաղալ եմ որ խոսամ։ Դե, կարգին խոսա, քերն ես։ Մենակ դաղալ չես, քերն Դաղալ ես։ է խոսամ։ Հլա կամաց փոխվում, էլի տենանք ինչքան է փոխվում։ Ինչ է փոխվում, հա։ Դու տունակ ասֆալտ են արել։ Հա, դա էլ են, տասա առողջություն էլի, խաղաղություն էլի, թա է տասա, ոնց են կա, ոնց են։ Կուզեք որ հիվանդը բուժվի, ոչ թե փողի խաթր մեռնի, էդ կուզեք։ Թանկ ա, առողջ։ Բա ինչ ա, այս մարդիկ փող չունեն։ Գյուղը մի հատ կով է պահում են, հարկը տալի, ժռով հասցնում են։ Հիվանդի վախտը գրման մեռնում ստիպված։ Բժշկի չի գնում։ Հա, մարդիկ փող չունենալու խաթր մեռնում են։ Հա, Всё, ձեռն է, սենց Պարզ, այս գյուղը պիտի հենց անա, չունեն։ Մարդիկ չունեն։ Խաթր գնացու։ Այսօր ճանապարհն ինչքան եմ անցել, քանի ապերա։ Հիվանդ մարդ ա, չի կարող։ Թոշակառու մարդ։ Դու գրի դաղալ, դու գրի։ Ամեն շաբաթ քիմիա եղել, բայց փող չունի։ Այս շաբաթ էլ չգնաց, փող չկա։ Մի հատ եղել 1000 դոլար փող է դուք։ Էտա, ունենք, էն ինչ ունենք։ Հաճելի կլի, որ անվճար էլի բուժօգնությունը։ Ոչ միայն թոշակառուներին, բոլորին։ Ինչի միայն թոշակառուներին։ Եթե նա աշխատող ա, աշխատանք չկա։ Ջահելնին ինչ անի։ Խի մեռնի։ Ջահելների համար գյուղում գործ կա, ինչ են անում։ Աշխատանք լինի։ Դե չի կա, որ ուզեն, մենը ճարում են էլի։ Սականում Շինարարություն են անում, բան են, ինչ են անում։ Մեծ ա գյուղը։ Ոչինչ։ Իրան ու գյուրա հագին մի են։ Հար բնակչություն։ Մուրսի կա, ողի չկա։ Կապիտ կա, ճապալ կա։ Հա, մի չորսիկ Շատերն են գնում որսալու, թե Երեխեք լիքն են էլի բռնում են ամառը։ Ուտել ու տան համար էլի, հա։ Իսկ չեն վաճառում։ Չէ, այդքան չեն կարող բռնել, որ վաճառը։ Այդքան չկա։ Հա, բոլորն էլ ստեղծող է, բոլորն էլ ստեղծում են մարդիկ, այո, միայն խաղաղություն եւ всё, մեր մանուկները մի բան տենան էլի։ Մենք շատ շատ քիչ մի բան տեսել ենք էլի։ Արտունը ճիշտ ասեմ, թող խաղաղություն լի, մենք ամեն ինչը կստեղծենք։ Մենք քոլով էլ յոլա գնանք, եկա անտառը, բնությունը բարիք ա տալի։ Կանաչով էլ ենք, մենք քոլեց ենք, մենք լոռեց ենք, ստեղծող ենք, բայց խաղաղություն լի։ Քնում ես, ուշքդ պատերազմը, ուշքդ դմբոցը մնա, սաղս էլ ունենք սալդատներ, փոքր երեխեք, ընտանիք, բոլորիս ուշք ու միտքը դա է։ Մեր առօրյա մտածմունքը միայն խաղաղություն։ Դե չէ մնացածն էլ այդ բժշկականն էլ կլի, մի փոքր ստեղծենք կանենք, պարտքով կանենք, բայց խաղաղություն էլ աշխարհին։ Կրուգոմ, բեգոմ սաղ թշնամիներով ենք շրջապատված։ Այս շունն էլ ա սամոլյոտի վրա հաչում, ընթացքը փոխվում, հա։ Է թող ասի։ Մենք էլ ենք ասում, մենք էլ ասում ենք Բաքուն, Բաքուն այլ էլ մերը, բայց վեր ենք ունամ, ասելով խուչի։ Դե ընդհանրապես մարդիկ սաղ վազում են շեքի ծանր կուրը թաքուն չի, սաղ Ադրբեջանի նավթին ու գազին խափնված, քանի խորհրդամ, Եվրոխորհրդամ ինչքան պատգամավոր կա, Սևիկ Ռենու միլիոնները վեր են ունեմ նրանց թասիբին խոսում, բայց всё-таки չէ, հնարավոր բան չի, ոնց ադրբեջանցին կգա ստեղ ապրի, դարավոր թշնամին մեզ նրանք արդեն։ Մենք ճիշտ ենք սովորացնում, մենք մեր երեխեքին նրանք թարս են սովորացնում, որ պիտի հային մորթես, բանես, բայց մի ադրբեջանցիք ստեղ մի խոսքի αերոպորտը մլեն, մերոնք չեն նեղի։ Наоборот, կտանեն առաջի կարգ հյուրանոցներում կտեղավորեն, բայց նրանք նեղում են։ Միշտ մեր առօրյա թեման դա մի 10-15 րոպե զրուցում ենք քաղաքականությունից ու կարտխաղ։ Ով խելք ինչքան հասնում է, զրուց ենք անում էլ քաղաքականությունից, բանից։ Կա զբաղմունք, հələ մենք գտնում ենք մենք։ Յուղի առօրյայից, մեր էլ ասա, ճիշտ ասում։ Աշխարհի անցուդարձից, ամեն ինչից էլ ամեն ինչից, իրադրությունից, այս երկրի վիճակը խառնա։ Իրանը մեր լավ ընկերն ա, պատերազմի մեջ ա, այդ մի դաշնակիցն ունենք, կարելի ա, դաշնակից չի, բայց այդ մեզ մութանողը կա, այդ էլ պատերազմի մեջ ա։ Աշխարհի որ պոզին պատերազմը լի մեզ վնաս ա։ Հա, որտեղ պատերազմը լավ վնաս մենք անում ենք։ Հա, չէ, էդ ա։ Սիրտը։ Մի ժամանակ տների կեսը փակ էր, լրիվ։ Ոնց որ smart center ստեղծվեց, մարդիկ մի քիչ աշխատատեղ եղան, շինարարություններ եղավ, հյուրատներ սարքեցին, մեկը այնտեղ պովր աշխատում, մեկը պահակ աշխատում, մեկը մենեջեր աշխատում ունենք։ Կա, մի ոչինչ գործատեղեր կա, մարդիկ էլ չեն ուզում շատ հեռանան գյուղից։ Իսկ եկողներ կան, որ վերադարձ։ Շատ, շատ, դաժե թանկացել է, խոսքի հողը։ Ես մեկի վրա ուզում էի հող ծախեմ, ասա Պռոշյանի գներախ, ասի Պռոշյանը ստեղից ինչով ա վատ։ Ինչով ա, բա դու որտեղից ես, Բարթիկից։ Բա որտեղ ես ապրում, Երևան։ Բա որ Երևան ես ապրում, չես գալի դեպետ, ուզում որ եթե քուղեկը հասնում ա, որ դեպետ այդքան ա, մեր խելքն էլ ա հասնում։ Ինչ եմ ասում, կա, դաժե արկ վաճառք հողերի, ելը մա, շատ։ Տեղացիներ են եկողները, թե Չէ, շատը բոլորը դա համարյա Երևանից, համարյա։ Հա, շատ նորմալ, նորմալ մարդիկ են, եկողներն են նորմալ, արա մեզ վնաս չի, գալիս են մարդիկ, մեկը դա չասարքը, մեկը բիզնես ա դնում, վնաս չի, ինչքան շինարարություն անեն, ստեղծեն, մեզ ոչ մեկից դա վնաս չի։ Ինչքան արժե հողը։ Հողը Տնավերջ։ սարքել էին, խոսքի մտեղ 10 դոլար մոտորապես քառակուսին, հա։ Այժմ անել ենք ծախել, հանգել ենք ծախել, ու նայած որտեղ է։ Գետի կողը թանկ ա, վերևները մի քիչ էժան։ Նայած ինչ շինարարության կա մեջը, ինչ չկա, բոլորը նույն արժեքը չեն։ Վա, Գագու ջան, ասա, քերի ջան, երկու դուն բան էլ դու ասա, անմահացի։ Անմահացի, թե չէ կմահանաս, ասա բան չի ասելու։ Մե խաղաղությունը լի փոխել է, մենք սա կփոխենք։ Սա աշխատելու վրա, մարդը որ աշխատում, ստեղծում է, դա բավական է։ Մենակ խաղաղություն լի, մեր բալեկը մի հատ այդքան տուժվեցին, այդքան տերը տվինք։ Թե չէ, ինչ, հա, մնացածը նորմալ է։ Աշխատող տղեն կուտի։ Մահը մերն ա, մենք մահինը, մարդու գործն է միշտ անմահ։ Այո։ Ճիշտ բառ, հա։ Մենք ասում ենք, մենք արդեն մոռացել ենք։ Հերթով գալիս ենք գնում էլի։ Էն ասի հերթով գալիս անց են կենում ես անցավոր աշխարհից, դաժե հանցավոր։ Հանցավոր եւ անցավոր։ Դե գնացինք, հաջողություն ձեզ։ Հաջողություն։ 700 ենք, հա, չես 100 չէ։